Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն նախագծով առաջարկում է Հայաստանի Հանրապետության 2016 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման սուբսիդիաներ ոչ ֆինանսական պետական կազմակերպությունեն հոդվածով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը հատկացնել 1,665,675,000 դրամ։ Սա ըստ էության հենց ծրագրի իրագործումն է, որի մասին արդեն հայտարարել ենք, դա ուսուցիչների աշխատավարձի սեպտեմբեր ամսից 10%-ով բարձրացումն է։ Մենք արդեն հաջորդ տարվա բյուջեում դա նախատեսել ենք բարձրացումը, բայց հնարավորություն եղավ արդեն աշխատավարձը բարձրացնել սեպտեմբեր ամսից, ըստ էության երկար տարիներ սա տեղի չէր ունեցել և կրթական համակարգի համար սա լավ գործընթաց է, բարեփոխումների նկատմամբ համակարգը ընկալունակ դարձնելու համար, ըստ այդմ ուրեմն հանրակրթական ուսումնական հաստատությունը աշխատող մանկավարժի աշխատավարձերի դրույքաչափերի 10%-անոց աճ կլինի, մենք սրան զուգընթաց նաև այլ գործընթացներ ենք տանում համակարգը արդյունավետ դարձնելու համար, ատեստավորման նոր համակարգի ներդրման համար, աշխատավարձի բարձրացումը արդյունքի հետ կապելու հետ կապված։ Մենք խոսել ենք նաև վերջին մեր առցանց խորհրդակցության ժամանակ այն, որ մենք պատրաստում ենք սահմանել ֆինանսավորման բանաձև դպրոցների, որտեղ մեկ դրույքի համար նվազագույն շեմ կսահմանենք 108,000 դրամ, հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ և հույս ունեմ, որ արդեն հունվարից մենք դա կունենանք, ինչը թույլ կտա մեզ ավելի կանխատեսիլ դարձնել համակարգը և չունենալ այն մեծ տարբերությունները, որոնք կան դպրոցը դպրոց ֆինանսավորման հետ կապված, համակարգը այսինքն ֆինանսավորման ավելի արդար կլինի, բացի ըստ աշակերտի, նաև ըստ այն կարիքների, որոնք դպրոցները ունեն, հաշվի առնում են դասարանների թիվը, թեր բեռնվածությունը և այլն։ Սա ապագայի նախագիծն է, իսկ այս նախագիծը առաջարկում եմ հաստատել։ Շատ լավ, պարոն Հարությունյան, այսինքն հիմա 38,000 հա ուսուցչի աշխատավարձը բոլորինը համատարած 10%-ով, թե այն ու ամենայնիվ որոշակի տարբերություններ լինելու են։ Այն աշխատավարձերը, որոնք այս պահին ունեն ֆիքսված, ֆիքսվելու է 10%-անոց բարձրացում յուրաքանչյուրի համար։ Մի բան էի ուզում նաև ասել, էլի շատ ենք խոսել դրա մասին, մամուլում լայն տարածում էր գտել մինչև այս բարձրացումը, հիմնականում ֆեյք կայքերի միջոցով ու զարմանս ինձ նաև որոշ հայտնի կայքեր էին դա տարածում, որ համատարած կրճատում են անում, որպես այս աշխատավարձերը բարձրացնեն։ Կրճատումները եղել են սովորական, այնպիսին ինչպիսին եղել են նախկինում և հիմնականում կապված է եղել տարիքայինի հետ, այսինքն մենք ուսումնական պլաններ չենք կրճատել, որի արդյունքում դրույքաչափեր կկրճատվի, որևէ գործողություն այս ուղղությամբ չի եղել և այս գործընթացի հետ կապված որևէ կրճատում չկա և ես կոչ կանեմ լրատվամիջոցներին դուրս չտալ այդ տեղեկություններին և հետևել մեր նախարարության տարածած հերքումներին և պարզաբանումներին։ Բայց ինչպես դուք նշեցիք, այստեղ շատ կարևոր է արձանագրելը, թե այս պրոցեսի խորքային նպատակներից մեկը որն է, դա մեր դպրոցներում ուսուցիչների որակավորման և նրանց կողմից մատուցվող ծառայությունների պատշաճ որակը ապահովելն է, և իհարկե սա կարևորագույն խնդիր է, որովհետև մենք պետք է համոզված լինենք, որ մեր դպրոցներում աշխատում են բավարար պրոֆեսիոնալ մակարդակ ունեցող ուսուցիչներ, իսկ այս խնդրի լուծելու համար մենք աշխատավարձի բարձրացումը անընդհատ պետք է պահենք մեր ուշադրության կենտրոնում և նաև պետք է մեխանիզմ ունենանք հասկանալու համար, թե ինչպես է այս մեր որոշումները, ինչպես են ազդում բուն հանրակրթության որակի վրա, ուսուցիչների աշխատանքի որակի վրա։ Իհարկե այս աճը մենք չենք համարում, որ տենց ենթադրենք հեղափոխական աճը, բայց մյուս կողմից սա գործընթացի մեկնարկն է, որը կշարունակվի վստահաբար, եթե մենք կարողանանք մեխանիզմները
մեխանիզմները ճիշտ կառուցել, որ որակի հետ ուղիղ առնչություն ունենա։ Այսինքն այն պահին, երբ որ մենք համոզվենք, որ աշխատավարձի բարձրացումը իր հետ արդեն մենք ունենք մեխանիզմը, անխուսափելիորեն բերում է ուսուցչական կադրերի, նրանց գործունեության, նրանց կողմից մատուցվող ծառայության որակի բարձրացման, սա կլինի անընդհատ եւ շարունակական process։ Եվ այստեղ շատ մեծ պատասխանատվություն է դրված նաեւ հենց իրենց դպրոցների վրա, որպեսզի նրանք այս օրակարգը արձանագրեն եւ մենք կարողանանք բարձր որակավորում ուսուցիչներին տարբերել ոչ բարձր որակավորում ունեցող ուսուցիչների, ցավոք սրտի մենք այսօր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ունենք նաեւ այս երկրորդ երևույթը, եւ մենք նախկինում քննարկել ենք, որ իսկ մեր վերջին վիճակագրությունները ինչ են ասում այդ մասին ընդհանրապես։ Մեր նախկինում մենք մի քանի անգամ խոսել ենք, որ մեր դպրոցներում հաստիքները երբեմն շատ ավելին են, քան դրա անհրաժեշտությունը կա։ Մենք այսօր այդպիսի խնդիր ունենք, թե չունենք։ Պարոն վարչապետ, ունենք խնդիր հաստիքների արդյունավետ կառավարման։ Ես վերջերս Սևանում էի մի դպրոցում, որտեղ հարց տվեց, կար 3 հայերենի մանկավարժ, եւ իրանք ըստ էության ունեն 2 դրույք, եւ կարող էին այդ 2 դրույքը լիարժեք 2 ուսուցիչների միջև բաշխել, բայց բաշխված էր 3 ուսուցչի միջև։ Ինչի արդյունքում 3 ուսուցիչն էլ ավելի քիչ աշխատավարձ են ստանում, եւ ոչ լիարժեք, այո, եւ ոչ լիարժեք, եւ մենք ունենում ենք ըստ էության ինչը ազդում է նաև արդյունքի վրա։ Մենք հիմա քննարկում ենք օրենսդրական մակարդակով կամ հրամանի միջոցով սահմանել կարգ, որտեղ այս խնդիրն էլ կլուծվի։ Սրանց արդյունավետությունն է բարձրանում, սա կրճատում չէ, սա ուղիղ ազդում է, ուրեմն, կրթական ծառայությունների մատուցման վրա։ Այս խնդիրը ունենք, որ դրույքերի անարդյունավետ կառավարման խնդիր ունենք, որը օրենսդրական եւ այլ կարգավորման խնդիր ունի։ Մենք նույնիսկ երևույթ ունենք, որ մեր դպրոցներում աշխատում են ուսուցիչներ, որոնք ստանում են օրինակ 25,000 դրամ աշխատավարձ։ Սա ինչի արդյունք է։ Սա նրա արդյունք է, ենթադրաբար, գուցե ոչ բոլոր դեպքերում, բայց նաև ունենք դեպքեր, երբ արդյունք է, որ մեկ դրույքի հաշվարկով ընդունվել է 4-5 ուսուցիչ, 6 ուսուցիչ, ինչու է ընդունվել, տարբեր բաներով, բարեկամ ծանոթ խնդրի լուծման համար, ընտրություններում ձայն ապահովելու խնդրի լուծման համար, եւ այս կարգի այլ խնդիրներ ուղղակի զբաղվածություն ապահովելու համար, ասում են, չէ՞, դե ընդունենք գործի, գոնե տնից դուրս գա, եւ այլն եւ այլն, բայց այս ամենը պարզ է, բայց այդ դրա ազդեցությունը մեր երեխաների վրա, մեր կրթության որակի վրա, մեր կրթության մակարդակի վրա, եւ մենք պետքա շատ հետևական լինենք, իհարկե չանելով, այսպես ասած, ափալ-թափալ չմտածված գործողություններ, բայց մենք այս օրակարգը շատ հստակ պետքա ֆիքսենք, որովհետև սա ուղիղ հարված է մեր երեխաների կրթություն ստանալու իրավունքին։ Որտեղ մենք մեզ հարց պետք է տանք, այն ուսուցիչը, որ համաձայն է 25,000 դրամով գնալ աշխատանքի, ինքը ի՞նչ է տալիս մեր երեխեքին։ Ինքը տալու բան ունի մեր երեխեքին, թե տալու բան չունի։ Այստեղ իհարկե օբյեկտիվ իրավիճակներ ունենք, որովհետև ունենք փոքրատիվ դպրոցներ, որտեղ լիարժեք մեկ դրույքը չկա, եւ նաեւ այդ պատճառով է, որ ցածր աշխատարձ են ստանում, պարոն վարչապետ, բայց մեկ ուրիշ տեսակետից կուզեի այս խնդրին նայել, եթե դիցուք մի դրույքին բաշխված է 4 ուսուցիչ եւ նրանք փոքր աշխատավարձ են ստանում, եւ իներցիայով դա տարիներ շարունակվում է, դա անձնային զարգացման վրա էլ է ազդում տվյալ։ Իրանք ուրիշ մոտիվացիան է կորում, իրանք այլ աշխատանք ավելի արդյունավետ եւ ավելի բարեկեցիկ կյանքի ձգտման պակաս են ավելի ունենում։ Սա էլ է խնդիր։ Դուք ասում եք, որ ֆինանսավորման մեխանիզմները պիտի փոխվեն, որ այդ փոքր դպրոցներում անարդար ձևով այդպիսի իրավիճակները մաքսիմալ մեղմացնենք։ Հիմա մենք այդ մեխանիզմը նույնպես գործարկում ենք, հա։ Ես խոսում եմ այն մասին, որ ունենք մեծ դպրոցներ, որտեղ
աշակերտների թվով պայմանավորված ուրեմն ավելի շատ գումարներ էին հատկացվում, եւ հետագայում ուրեմն մարսպետերը ստիպած էին լինում վերաբաշխումներ անել, հիմա մենք բանաձևը այնպես ենք կառուցում, որ այն դպրոցները, որոնք խնդիրներ են ունենում կոմունալի հետ կապված եւ մնացած ամեն ինչ հետ կապված, այդ վերաբաշխումները այլևս չլինեն եւ բանաձևում դրված լիներ, խոսքս սրա մասն է։ Շատ լավ, խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։